Այսօր գնում ենք Լորի արևածաղ գյուղ, որտեղ տեղի է ունենալու հերթական պամիդորով զբաղվելի փառատոնը։ Ինձ հետ էր Համոն, ով սիրում է կֆրտել ճանապարհին հանդիպած բոլոր փոսերին և քարերին, Հայկոն իր փոշմանած դեմքով և Տիգրանը իր լայն ժպիտով։ Ճանապարհին տժում էինք բոլորս։ Մի քանի կիլոմետր բլած ճանապարհից հետո Համոյի բույանը հասցրեց մեզ արևածագի ձոր։ Մի հրաշք տարածք, մի հրաշք անձնավորություն և լիքը բադեր։ Բայց քանի որ Տիկոն սովից կուրացել էր և չէր տեսնում այս գեղեցկությունը, մենք անմիջապես սկսեցինք պամիդորով զվածեղի փառատոնը։ Հա, իսկականից որ մեռոն էր։ Իսկ Համոն ժամանակ չկորցրեց, վերցրեց իր դկնորսական փասապուսը և ուղևորվեց դկնորսության։ Ես էլ այդ ընթացքում ասացի մի քիչ բզբզամ Հայկոյին։ Համոն շատ լավ էր տրամադրված։ Բայց ձկների կողմից զրովն իմանի։ Իսկ ես շարնակում էի բզբզալ Հայկոյին։ Տարածքում ձիուկներ, կովիկներ և հետո պարզվեց, որ նաև շակալիկներ կային։ Չնայած Համոն վերադարձավ դատարկ սետքով, բայց տրամադրությունը բարձր էր։ Կամաց-կամաց սկսում էինք պատրաստվել ընթրիքի, ընթացքում ջրիկանում էինք, բզբզում իրար, հահահիհի անում և կրակն արդեն պատրաստ էր։ Ընթրիքին լինելու էր կարմիր իշխան, որին չէր բռնել մեր Համոն։ Ընտիր ընթրիքին հաջորդեց խարույկի մոտ նստելու ամենասիրելի պահը, առանց մեկնաբանությունների։ Շակալներին փայչը դառնալուց հետո հաջորդեց աստվածային լուսաբացը և Հայկոյի փոշմանած դեմքը։ Եվ մենք նրան ներարկեցինք անտիփոշման դեղամիջոցը։ Առավոտյան փոքրիկ արշավ կազմակերպեցինք և ուղևորվեցինք դեպի հնեվանք։ Այստեղ ես ելույթ ունեցա Հայկոն իր փոշմանած դեմքը փոխարինել էր արդեն ուրախ դեմքով։ Հնեվանքն էր իր ողջ մայքով և Հայկոն իր ողջ բոյով։ Իսկ Համոն ոչ մի կերպ չէր տեղավորվում, թե ինչպես չկարողացավ բռնել այդ անտերձուկը։ Նախաճաշը անմահական բադրջանով ձվածեղ էր։ Այսքանով եզրափակեցինք այս տարվա լորվա սեզոնը։